Պետական եկամուտների կոմիտեն վերջին շրջանում բացահայտել է ռիսկային երևույթներ։ Տնտեսվարող սուբյեկտները վաճառված ապրանքի դիմաց սparողներին տրամադրում են գնման արժեքին քանագին և անվանման համապատասխանող ՀԴՄ կտրոն, ցանկ ընտրագրային միջամտության կտրոնի վերաբերյալ հարկային մարմնի տեղեկատվական բազա սուղարկում են ավելիցած արժեքով կամ ընդհանրապես այլ ապրանքի վերաբերյալ տեղեկություններ նման վարկագից դրսևորվում են այն տնտեսվարողները, որոնցը դմները ինտեգրված են արտաքին ծրագրերի հետ եւ որոնք տրամադրում են օրենսդրության համապատասխանող դմ կտրոններ, սակայն հետագայում բազմաթիվ կտրոնների համադրումից տեղեկատվությունը որոշ չափով կամ ընդհանրապես բացակայում է պետեկատվական բազայում։ Ծրագրային միջամտություն կատարող տնտեսվարողները նման վարկագծով մոլորեցում են սparողներին եւ պետությանը, խոարկվելով օրինապահ հարկվճարողի անվտանգ իրականում թակցնում են շրջանառությունը։ Օրինակ սparողը գնում է անձեռոցիկ 300 դրամ՝ իսկ 4000 դրամ արժեքով, ինչի դիմաց ստանում է ընդհանուր 4300 դրամի գնման համապատասխանող HDMI կտրոն։ Սակայն ծրագրային միջամտության արդյունքում վաճառող սուբյեկտը հարկային մարմնի տեղեկատվական բազա օգարկում է միայն անձեռոցիկի արժեքը՝ 300 դրամ։ Մեկ այլ դեպքում սպարողը գնում է լավաշ 500 գրամ, կարտոֆիլ 800 գրամ արժեքով, ինչի դիմաց տրամադրվում է ընդհանուր 1300 գրամի գնման համապատասխանող ՀԴՄ կտրոն։ Սակայն դարձյալ ծրագրային նչամուծության artigo-cum հարկային մարմնի տեղեկատվական բազային տեղեկություն տրամադրվում է բոլորովին այլ ապրանքի 200 գրամ արժեքով գրակայլի չի վերաբերյալ։ Պեկտեվողականը նման երիտուների կանխարգելման եւ բացահայտման գործում։ Հարկատու 3 համակարգումը մեջտադիտարկում է իրականացվում եւ ծրագրային ցանկացած միջամտություն անմիջապես հայտնվում է հարկային մարմնի տեսադաշտում։ Քաղաքացին կատարել է գնում, տրամադրվել է օրենսդրությանը համապատասանող ՀԴՄ կտրոն, <th> արմավ տոպրատ մաստակ 1942 դրամ արժեքով։ Սակայն պեկտեեկատվական բազայում 1942 դրամին փոխարին փոխանցվել է 160 դրամ։ Եվ արտացոլվել են ընդհանուրը ողորակը եւ մաստակը։ Կոմիտեն տեղեկացնում է, որ նման դեպքերի համար օրենսդրությամբ նախատեսված է 5 միլիոն դրամի չափով տուգանք։ Պետական եկամուտների կոմիտեն պահանջում է տնտեսվարորներից զերծ մնալ նման ծրագրային միջամտություններից։ Նման դեպքերի համար հարկային մարմինը չի համանափակվելու միայն 5 միլիոն դրամ տուգանքի գիրառումից։ Մենք նման երևույթներին կտանգ նաեւ իրավական գնահատական։ Իսկ սպառողները գんばած ապրանքների դիմաց ստացված կտրոնների լուսապակյնները կարող են ուղարկել հետ վյալ հասցեին. hdminfo@taxservice.com։ Դրանց օրինականության նկատմամբ հսկողություն սահմանելու համար Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապելի բաժին։